Եվրատեսիլյան ելույթի 3 րոպեներն ամենագլխավորն են մրցույթի ընթացքում, և շատ կարևոր է, որպեսի երգիչն այդ ժամանակ իր թիկունքում զգա ապահովություն և ամրություն։ Այդ հարցում արտիստներին շատ են օգնում հատկապես բեք վոկալիստները։ Այս տարի Սրբուկի հետ Եվրատեսիլի բեմում հանդես կգան 4 բեք վոկալիստ։ Ուղիղ մեկ ամիս է մնացել Եվրատեսիլյան մեծ ելույթին, հենց այդ պատճառով մեր մասնակիցն ու բեք վոկալիստները անդադար աշխատում են բեմում պատշաճ ելույթ ունենալու համար։ Երկի գործիքավորումից հետո արդեն հասկացանք, որ պարզ դարձա, որ պետք է լինելու մեզ բեք վոկալ, 2 աղջիկ, 2 տղա։ Բեք վոկալի ընտրությունները միշտ մի փոքր ավելի դժվար է, քանի որ միայն լավ երգիչ կամ երգչուհի լինելը դեռ չի նշանակում, որ կարող ես երգել բեք վոկալում, այդ մեկ առաջինը։ Երկրորդը նույնպես պետք է ուշադիր լինել, որ ավելի այդ բեք վոկալիստների ձայները ներդաշտակ լինեն մենակատարի ձայնի հետ։ Մի խոսքով, սկսեցինք ընտրությունը, անցյալ տարի Սևակի հետ ունեինք 2 աղջիկներ, որոնք արդեն ունեին այդ փորձը, Ջուլետան և Արևոն, և միանգամից հրավիրեցինք։ Շատ ուրախ եմ, որ այս տարի կրկին ընտրվել եմ այս տարվա Եվրատեսիլի բեք վոկալի կազմում։ Ես անցած տարի եղել եմ Սևակ Խանաղյանի բեք վոկալի կազմում և անցել եմ այդ դժվարին և միևնույն ժամանակ հաճելի ճանապարհը։ Այս տարի ես եւս ընդգրկված էի Սևակի բեք վոկալիստների կազմում։ Ուզում եմ նշել, որ շատ լավ աշխատանք ենք տարել միասին և այս տարի ինձ համար եւս շատ ուրախալի էր, որ նորից ես ընդգրկվել եմ այդ կազմում և հնարավորություն ունեմ նորից ներկայանալու։ Ստուդիայում ձայնագրություններից հետո պարզ դարձա, որ ունենք 2 աղջիկ, 2 աղջկա ձայն, հիմա պետք էր արդեն փնտրել մեր մոտ տղաների ձայները։ Դավիթը Բադալյան, որը երգի համահեղինակներից մեկն է, լավ ճանաչելով նրան գիտենք, որ նա բավականին լավ երգում է և այդ մտածելակերպը ունի խմբակային երգելու, և հասկացանք, որ հենց ինքն էլ կարող է այդ տղաներից մեկը լինի։ Օրեր շարունակ ուղարկում էի Մեղեդին Եվրատեսիլի երգի, թե այս կարող է լինել այսպես, կարող է լինել այնպես, մի քանի տարբերակներ, դեմո տարբերակները լսելուց հետո կազմակերպիչները առաջարկեցին ինձ լինել 4 բեք վոկալիստներից մեկը։ Որ տղայի համար շատ-շատ մարդկանց փորձեցինք, բավականին լավ երգիչներ, որոնք շատ լավ երգում էին, բայց ինչ-որ ձևով չէին տեղավորվում այդ երեակի հետ։ Եվ վերջապես հիշեցինք Սարոյին, որին խնդրեցինք, եկավ, փորձեց ու հասկացանք, որ այո, համապատասխանում է։ Դեպի Եվրատեսիլ նախագծի շրջանակներում ինձ չհաջողվեց գնալ դեպի Եվրատեսիլ, բայց շատ ուրախ եմ, որ այս տարի ինձ հնարավորություն ընձեռվեց, որ ես գնամ Եվրատեսիլ որպես բեք վոկալիստ։ Շատ քիչ եմ մնացել Եվրատեսիլի իմ ելույթին և գնալով լարվածությունը ավելի շատանում է, ոչ միայն մեզ մոտ, նաև մեր հայրենակիցների, որովհետև բոլորը շատ սպասումով այդ օրվան են սպասում և մենք էլ ամեն ինչ չենք խնայում, մեր էներգիան, մեր աշխատասիրությունը այս դեպքում, որպեսզի ներդնենք այս գործի մեջ, ամեն օր ժամերով աշխատում ենք երգի վրա։
Փորձերի ժամանակ շատ ընկերական մտնոլորտ է տիրում եւ ինչպես սրբուկն է մեզ օգնում, այնպես մենք սրբուկին շատ ընտանիքի նման ենք կարծես թե եւ կարծում եմ որ հենց այդ միասնական աշխատանքի շնորհիվ մենք կարող ենք հասնել հաղթանակին։ Սրբուկի հետ առաջին համագործակցությունն է, բայց նրա հետ շատ հեշտ է աշխատել, որովհետեւ մտածելակերպներով շատ նման ենք։ Եվ դա հեշտացնում է մեր գործը ավելի։ Մենք, չգիտեմ, ժամերով փորձում ենք, Սրբուկը մեզ հետ հավասար, փորձերին ամեն ինչ անում է, թեկուզ մեզ է օգնում, երեխեք այստեղ սենց երգեք, չգիտեմ, ամեն վարկյան ինքը ուշադիր է։ Ասեմ, որ նրա հետ շատ հեշտ է աշխատել եւ շատ ուրախ եմ նրա համար, որ հենց ինքն է այս տարի ներկայացնելու Հայաստանը։ Համոզված եմ, որ Սրբուկը շատ լավ ելույթ է ունենալու եւ համոզված եմ, որ դահլիճը պայթեցնելու է ուղղակի իր այդ էներգետիկայով։ Ընտրությունը կայացավ այն մարդկանց, ովքեր արդեն վերջնականացված են եւ իրենք են լինելու ինձ հետ այդ կարևոր օրը եւ տա Աստված, որ բեմի վրա նույնպես ինչպես փորձերին է, այդպես էլ բեմի վրա լինի։ Այ, տեսնենք։ Ջանկուի առանդ չեմ խնայելու, որպեսզի բոլորի սպասելիքները արդարացնեմ եւ խոստանում եմ, որ իմ ընկերների հետ միասին մենք կաշխատենք Սրբուկին օգնել եւ լավ ելույթ ունենալ։ Ես կարծում եմ, որ մի խումբ է ձևավորվել, որը բեմում, բեմից դուրս, երկելուց եւ երկելուց դուրս իսկապես մի խումբ է, որը ես նույնպես շատ կարեւորում եմ, միայն այդ բեմի վրա երկելը չի, պետք է այդ մարդիկ համախմբեն, ինչ որ ձևով սկսեն իրար հասկանալ եւ բեմից դուրս եւ բեմի վրա, որ ամեն ինչ մաքսիմում ստացվի լավ։ Որևէ բանի վրա ուշադրություն չպետք է դարձնես։ Մի մտածնեի մասին, որ անվանան գնում ես, հա, հաղթելը լավ բան է, հաղթելը լավ վիճակ է։ Բայց չես գնում հաղթելու կամ չես գնում չհաղթելու։ Գնում ես, որովհետև ըստ էս բավականին լավ երգում ես։ Չեմ խոսում քո վոկալ, հա, մտածելակերպի մասին, որովհետև բաց կարելի է նշել, ոքի, որ տարբեր ես ցնտրասը։ Ես չեմ խոսում դիապազոնի մասին, որ երկը հարմարացված է այդ դիապազոնին, որ 21-րդ դարի երկը, որ իմ սիրած բառը, որ դեմոդե երկ չի։ Տեսահոլովա գտել աշատ դուրս եկել, շատ դուրս եկել, որ չեմ պարում։ Վերջապես։ Վերջապես։ Չեմ պարում։ Ինչո՞ւ շարժում կա եւ այդ դրամատուրգիայի մեջ շատ մեծ լավ հոտ աղել, ես միշտ ասել եմ։ Մի բանից, որ էկրանից նայում ես եւ էկրանից այդ կողմ հոտ ես լավ պարվում է հոտանալիք, որ այդ ամեն ինչից լավ պարվում է հոտանալիք։ Մնում է այդ ամեն չի կարող անաս, այդ րոպեին սենց հավաքվես, հասկանաս, թե ինչի համար ես դրել։ Ես տեսնում եմ, որ կարող լավ տեղավես, որտեղ մի քիչ հետևեցի մնացած երկի, շատ տրաֆարետային այլի, հա, Եվրատեսիլի իր օրենքների մեջ, ինչ որ երկիքներ են ինձ, հա, իսկ քոնը երկա։ Գերբումացնիկ զուգով ես գերբա։ Շատ պաճում եմ լիքը։ Շատ շնորհակալ եմ խորհուրդների համար։ Այս տարի մենք ունենք շատ հետաքրքիր համագործակցություն, Ալեքսը համագործակցելու է Հանրային Հերոստանգերության եւ Factory Production-ի հետ։ Ստեղծելու ենք Եվրոտեսիլի համար թիմի հագուստները, ունենալու ենք բավականին հետաքրքիր շարք։
Հավաքածուն, որը տրամադրում ենք պրոմո մատերիալների համար, ոգեշնչված են Սրբուկի հոլովակից, այնտեղ ունենք բավականին հետաքրքիր պրինտեր, որոնք նաև կարող եք տեսնել հոլովակում։ Գույները պահպանվել են նույն գույները, ինչը նաև հոլովակի մեջ է, այսինքն սևը, կարմիրը և սպիտակը։ Շատ ազդեցիկ գույներ են և կարծում եմ, որ թիմը և բոլոր մասնակիցները շատ գեղեցիկ կներկայանան դրանցով։ Ալեքս տեքստիլը շատ ուրախ է այս տարի, որ համագործակցում է Եվրատեսիլի հայկական պատվիրակության հետ։ Մենք մեր ողջ թիմը Սրբուկին մաղթում է հաջողություն և հույսով ենք, որ մեր հավաքածուն և մեր շապիկները հաջողություն կբերի Սրբուկին Եվրատեսիլում։ What you really do when you have to fight the agony that's coming back at you? Who are you? Who you run to? Depend, defend, hope on. Can you function on your own? Are you from those who will swallow down the pain, disgrace, the sin and scan? When the one you love so much can take your soul and break it down. Die for me, but in the end I was the one bleeding all alone. First you said you kneeled, you swore you loved, you lived for me. How could you forget it all? Are you from those who can take a loving heart and squeeze it all out loud? Then prepare to slowly get not loved but hated instead. Working out, somehow you came and fit it all.